Արենա Շոթի Ասրյան, սերժանտ։ Ծնվել է 2000 թվականին Մարտակերտի շրջանի Հաթերք գյուղում։ Հայրը զոհվել է Արցախյան շարժման ժամանակ, եղել է ոստիկան, ինքն էլ որոշել էր գնալ հոր հետքերով։ Ուսմանը զուգահեռ ծառայել է ոստիկանությունում և միացել հայրենիքի համար մղվող մարտերին։ Անձնորաս պայքար է մղել ոսոխի դեմ և զոհվել հոկտեմբերի 16-ին, անուն հարազատ Արցախի։